Πάρε πιο ρατσα. Ζεύτσι, κέμ τόγι τα προζήτους κας δάσελις πάχνες. Άρχαν πιο ρατσα, έσολ μίγρα σάρτεν δάσεις πάχελ χέτε μέκελ. Ιω, κέμ πιο κουμόντζες εν διέκα τσάντα κόβετ αν να κατσαλκούν, α. Ούτε φκο σεριάλ νερε σάχ ζάμερο ρέκλαμ νερο βάγκυρ γίδεμ. Ումասա ինչ է եղել, հո պարի ճկում։ Կարևոր բան է եղել, Արամիկը որոշել է դասից փախնի։ Այդ ինչ ես ասում, ճիշտ ես ասում, որ ատենց կտրուկ շրջադարձ, կոլումբիական սերիալներում են չեմ տեսել, հնի դու ճիշտ ես ասում։ Հաջորդացա, հենա Արամիկին ասել եմ, որ կգամ քեզ կխոսացնեմ, դու մեջքով կլնես, ինքն է կփախնի։ Փախնել էլի դու փախնի, հազիվ դուխը հելել է, բայց ես ոնց կարամ այդպես պատմական դասից փախնելու պահը չտենամ, մեշկով կանգնեմ ձեն, ձև չի, էսի լսի, էս է սերիալ չի եմ, որ ասեմ, էս մեկը չտեսա, հետո կրկնությունը կնայեմ։ Ավելի ժորածա, որ ֆրաս հաստը չի փախնելու, ավելի ավ չի չտենաս, բայց հետո հոպարտանաս, որ սաս պատմական իրադարձության մասնակիցներից ես եղել, հենա գալիս ա։ Պատմի տենամ ինչ ա։ Հելը որ վախացաս կանգնած ա։ Իարասը պախ են ինչ ես կայնը ճլլմ դու։ Ինչ եղա, չանցավլ է։ Արես 15 րոպեյակ աննացա չի պախնում, եսի դպրոցի դուրը այն տղա, եսի լասը չի, որ լրվ է մնասը չես պախնում։ Ես չեմ կարող գնալ այդ քայլին, չեմ կարող։ Չգնաց։ Արադ ես սպանիր թողի նարի, գնա էլի այդ որդուրի դարդ։ Այո, ժորած, այո, պախամ, արամիկը պախամ, ժորած, այո, թրար դասի, որքուրի ճակին։